ազգային ժողովի հարգելի փոխնախագահ, հարգելի գործընկերներ, հարգելի հայրենակիցներ, ըստ էության այս օրենքի հարակի ձեկուցողը ես պետք է չլինեի, բայց այնպես ստացվեց հանգամանքների վերումով, որ ես եմ ձեկուցում ու հաճույքով եմ դա անում, որովհետև շատ հետաքրքիր օրենքի նախագիծ է, ինչ է առաջարկվում, արդեն հեղինակը մանրամասն ներկայացրեց պարոն Գաբրելյանը, որ սովորող ուսանողներին հնարավորություն է տրվում, սովորող աշխատող ուսանողներին հնարավորություն է տրվում ուսման վարձը եկամտային հարկի տարբերակով հետ ստանալ։ Սա շատ նման է, ինչպես նշվեց, հիփոթեքային վարկերի վերադարձի սխեմային։ Հիմա ես մի քիչ նախապատմության եմ ուզում անդրադառնալ։ Ի սկզբանե այս նախագիծը քննարկվել է կրթության, գիտության մշակույթի հանձնաժողովում, և ես ինքս էլ այդ քննարկմանը մասնակցել էի, որից հետո հեղինակները ահագին փոփոխություններ են դրա մեջ արել։ Պարոն Թևոսյանի հնչեցրած հարցերը կրթության որակի հետ կապված, կոռուպցիոն ռիսկերի հետ կապված, հենց այդ հանձնաժողովում ես հիշում եմ, որ էլի մանրամասն քննարկվել էր, ու այդ կրթության որակի հետ կապված հարցը մեզ համար էլ էր հետաքրքիր, մասնավորապես եթե մենք հնարավորություն ենք տալիս ուսանողներին աշխատել, դա արդյոք չի ազդելու նրանց կրթության որակի վրա, այսինքն լավ բանաները փոխարեն հնարավոր է, որ արդյոք վատ բանի հանգեցնենք, բայց հեղինակները այս ընթացքում թե տարբեր մասնագիտական շրջանակների հետ շփվելով մեզ հավաստիացեցին, որ մագիստրատուրայում մանավանդ այդպիսի վտանգ չկա, ու նախագիծն էլ նախնական տարբերակից մինչև այսօր ահագին մեծ փոփոխություններ է ենթարկվել, այսինքն եթե ի սկզբանե նախատեսում էր սա կիրառել բոլորի համար, հիմա սա կիրառվելու է միայն բակալավրիատի համար, չկա միայն մագիստրատուրա, օրդինատուրա և այլն, ընդ որում ոչ բոլոր մասնագիտությունների գծով ցանկը հաստատելու է կառավարությունը ըստ սահմանված տնտեսական կամ այլ ռազմավարությունների առաջնահերթությունների։ Պարոն Մանուկյանը շատ հետաքրքիր դիտարկումներ արեց, օրինակ այդ մահացող կամ քիչ պահանջարկ ունեցող մասնագիտությունների հետ, դրանք բոլորը քննարկման ենթակա թեմաներ են։ Քաղ իրավական պայմանագրերի մասով ուզում եմ ասել, որ այս պահին դա ընդունելի չի, որովհետև մենք նաև անցած տարի ունեցել ենք առաջարկ, որպեսզի նույն հիփոթեքային վարկը տարածենք նաև քաղ իրավական պայմանագրերի դեպքում, դա ոչ միայն տեխնիկական խնդիրներ էր առաջացնում, այլև ընդհանրապես այս հիփոթեքային եկամտային հարկի հետ վերադարձի տրամաբանության էր հակասում, ու ընդհանուր առմամբ ես հանձնաժողովին իստում եմ անկեղծ խոստովանեցի, որ եկամտային հարկի վերադարձին վերաբերվող բոլոր նախաձեռնությունները, որ գալիս են մեր հանձնաժողով, թե կառավարության կողմից, թե մեր պատգամավորների կողմից, հիմնականում նպատակահարմար չեն համարվում, որովհետև մենք ցանկանում ենք ի վերջո այս մեխանիզմը ու տրամաբանությունը փոխել, այսինքն ոչ թե հետ վերադարձնել եկամտային հարկը, այլ հարկման բազան նվազեցնել։ Հիմա ինչի ենք դրական եզրակացություն տվել այս նախագծին, որովհետև ի տարբերություն մյուս ոլորտների, կրթության ոլորտը սպեցիֆիկ է, ու չնայած մենք պատրաստում ենք շատ արագ, հնարավորինս կարճ ժամանակահատվածում ներդնել եկամուտների համատարած հայտարարագրման այդ մեխանիզմը, որը հնարավորություն կտա այս բոլոր մեխանիզմները ավելի առարկայական դարձնել, սա մեզ համար պիլոտային ծրագիր է լինելու, այսինքն ինքը կգործի այնքան ժամանակ, մինչև որ արդեն լրիվ նոր տրամաբանությամբ համակարգը կլինի, ու մենք կտեսնենք, թե սրանով արդյոք են դրված խնդիրները, որ հեղինակները ցանկանում են լուծել, լուծվել են, թե չեն լուծվել, իսկ որոնք են այդ խնդիրները, իմ կարծիքով սա երկու կարևոր խնդիր է լուծում։ Նախ առաջինը, մենք դրանով սովորող ուսանողներին հնարավորություն ենք տալիս աշխատել և իրենց աշխատանքով իրենց ուսման վարձը վճարել, և երկրորդ գաղտնիք չի, որ նոր ավարտած ուսանողները խնդիր ունեն աշխատանքի տեղավորվելու հարցում, և գործատուները այլ հավասար պայմանների դեպքում նախընտրում են ավելի փորձառու աշխատակիցների։ Սա հնարավորություն է տալիս մրցակցային առավելություն ստանալ, այսինքն եթե ուսանողը դիմի նույն գործի համար և ոչ ուսանողը, այդ եկամտային հարկի շնորհիվ ուսանողի վերաբերյալ ավելի մեծ մրցակցային առավելություն կապովի։ Թերևս այսքանը խորհուրդ եմ տալիս առաջին ընթերցման կոմ քվյարկել այս նախագծին, եթե
այլ հարցեր կլինեն ընթացքում կամ առաջարկներ, թե հեղինակների, թե մեր հանձնաժողովի անդամների հետ սիրով քննարկենք։ Շնորհակալություն։